Պես լինելու առաջիկա ժամանակահատվածը մարդկանց համար։ Պարոն Ղուշչյան, այնտեղ ասաց չէ, որ մարսը առյուծը կենդանակերպ է մտել, ունի նաև բացասական միտումներ, ինչն է կենդանակերպերի համար էլ։ Այո։ Վերջերս ծանոթներիցս մեկի երեխային տղային լավ ծեծ-կրտուք են ենթարկել մարսը առյուծի կենդանակերպում, սև լուսինը կարիճում եւ Պլուտոնը ջրհոսում։ Ինքն ասեց պատահաբար է եղել, դեռ չեմ հասցրել մոտիկից խոսեմ, բայց բավական տրամադիր էր, ասեց, որ երեխայիս ծեծել են, դիմածնոտային այդ հատվածում վնասվածքներ ունի։ Մարսը առյուծի կենդանակերպում, սիրելի հետևորդներ, մանավանդ այն երեխաները, որոնք ծնվել են առյուծ, ջրհոս, ցուլ եւ կարիճ, սև լուսինը կարիճում, դա կարող էր ֆինանսի հետ կապված հարց լինել, որովհետեւ այնտեղ գումարների հետ կապված քրեական մշակույթն է նաեւ կարիճը։ Նրանք, ում երեխաները գտնվում են 14-15 տարեկան այդ շրջափուլում, դեռահասության շրջան, ուշադիր եղեք, մարսը առյուծի կենդանակերպում այն տալիս է, գիտեք, հակումներ դեպի առյուծը ինչ է, ազարտն է, հա, խաղերին, հեշտ կյանքին, այն նրանք, ովքեր ունեն իրենց տանը այնպիսի մեկին, որը զբաղվում են խաղամոլությամբ, միշտ ասում եմ, հրաժարվեք, խաղամոլություն, թմրամոլություն, գիտեք, ծնողները զանգում են, լացում, ասում են, վերջին կոպեկ չունենք, մենք 5 տարի է սնանկացել ենք։ Լինում է, որ տան, գիտեք, այն տաքացուցիչների ամբողջ այդ պարերն են հավաքում տանում, վաճառում են վերջին հեռուստացույցը։ Ինչևէ, ուշադիր եղեք ձեր երեխաներից, մանավանդ նրան կամ այն անձինք, հասուն անձինք էլ մի գնացեք, մի տրվեք այդ սադրանքները, որովհետև հենց Վեներա Մարս ինքը շատ դրական մոլորակ այն դիրքավորում է, բայց հակում կտա դեպի խաղամոլությանը։ Այսպես է լինում։ Մի կարևոր բան եմ ուզում ասեմ, վերջերս հանդիպեցի ֆինանսական ոլորտի կարևորագույն մասնագետներից մեկի հետ, նա ասեց, որ մեծ օնլայն հարթակում իրենք մտնում են, այդ գալիս են համապատասխան հղումները, հղումների միջոցով վարկեր են ձևակերպում մինչև 5 միլիոն, ինձ դիմել են մինչև 5 միլիոն, եղել է ֆինանսական բաժնի մասնագետ, որին ասել են, որ համապատասխան օնլայն հարթակով գումար ունես ստանալու, կեղծ այդ application-ն է եղել, հա, մուտք է գործել, վարկ են ձևակերպել, ձեր տվյալները մի տվեք, իրենք որպես բանկի աշխատակից են ներկայանում, հետադարձ դուք ինքներդ զանգեք բանկ, նրանց հետադարձ կապ հաստատեք, որովհետև կարողանում են կեղծել հեռախոսահամար, ուրիշի հեռախոսահամարով են մուտք գործում։ Ուշադիր եղեք, սիրելի ծնողներ, ուշադիր եղեք, սիրելի հայրենակիցներ։ Եւ այդ անձը ինձ ասեց, որ հիմնականում կարողանում են այդ զեղծարարությունները կատարել, երբ որ դուք ինչ-որ համակարգի տվել եք ձեր տվյալները, օնլայն համակարգով գնումներ եք, չէ՞, կատարում, ժողովրդի հիմնական մասը, գոնե կեսը օնլայն համակարգով հագուստ